2005 թվականից քաղցկեղի դեմ պայքարի միությունը UICC-ին ամեն տարի փետրվարի 4-ը նշում է քաղցկեղի դեմ պայքարի օր։ Ինչու՞, որպեսզի հասարակության ուշադրությունը սևեռվի այս խնդրի վրա։ Այս տարվա կարգախոսն է՝ «Փակենք բացերը», այսինքն դա նշանակում է հասանելի դարձնել մարդկությանը և սկրինինգային ծրագրերը, և վախ հայտնաբերումը, և բուժման հասանելիությունը։ 2021 թվականից ունենք արդեն գործող երկու սկրինինգային ծրագիր՝ դա կրծքաեղծի քաղցկեղի սկրինինգային ծրագիրն է և կոլորեկտալ քաղցկեղի սկրինինգային ծրագիրը, որոնք ունեն շարունակական բնույթ։ Նախատեսում ենք ներդնել արգանդի պարանոցի քաղցկեղի դեմ սկրինինգային ծրագիրը և մարդու պապիլոմա վիրուսի հայտնաբերման ծրագիրը։ 2019 թվականից վիրահատական և ճարագայթային թերապիան չարորակ նորագոյացություններով հիվանդներին դարձել է հասանելի և կիրառվում է միայն պետական պատվերի շրջանակներում։ Թանկարժեք դեղամիջոցների հասանելիությունից այսօր հասանելի է կրծքագեղձի քաղցկեղով հիվանդների համար տրաստուզումաբ դեղամիջոցը։ Այլ թանկարժեք դեղամիջոցները հասանելի կլինեն ապահովագրման ներդրումից հետո։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում հասանելի են նաև պալիատիվ խնամքը և պալիատիվ բաժանմունքները, և պետական պատվերի շրջանակներում, և մասնավոր բաժանմունքներում։ Կոչ եմ անում բոլորին առողջ ապրելակերպ, հիվանդությունների վաղ հայտնաբերում, ժամանակին բուժում և առողջ հասարակություն։